Ganon, Ganon, haide, plasmasă holovacă, că nu mai e. Uite, nu este zapas. Հապոնաջրե չենլս նումեն, հա, խորվակ երկարացնում են, որ պլաստմասսան փոխեն մետաղի խորվակի, որ նման դառնեց բացառ լինել բացառիչ։ Իսկ հապոնաջրե չեն լցվել այդ մտայից հետո գետը։ Հապոնաջրե լցվել դե երեն, այլ դե փողը իսկ դառնել, բան դեպեստը շատ ամենացել, բայց չեմ կարծում։ Որը ուրիշ գիները մաշկ։ Որ մարձրով վերացրել են,